Ողջույն, դուք դիտում եք Սիվիլնետ բիզնեսը։ Տաղավարում հյուրընկալել եմ փոքր և միջին ձեռնարկատիրության ասոցիացիայի նախագահ Հակոբ Ավագյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ Հակոբ հրավեր ընդունելու համար։ Վերջին շրջանում փոքր և միջին ձեռնարկատիրության վերաբերյալ քննարկումներ այդում պետական մակարդակում մի փոքր ակտիվացան շրջանառության հարկի փոփոխությունների կամ պետական ռազմավարության կամ չգիտեմ նպատակադրման համատեքստում, որ շրջանառության հարկը վերջի վերջո պետք է մոտարկվի մյուս հարկատեսակներին, տվյալ դեպքում ԱՀ-ին, ավելացված արժեքի հարկին, և մենք որպես այդպիսին այդ հարկատեսակը որոշ ժամանակ անց չենք ունենալու, արդեն իսկ փոփոխություններ են ընթանում։ Դուք դեմ եք արտահայտվում սրան, և ձեր ասոցիացիան է դեմ արտահայտվում սրան։ Կասեք հիմնական պատճառները ինչու եք դեմ։ Շնորհակալություն։ Նախ շրջանառության հարկը հիմա ներկայացվում է որպես այնպես ոչ թե այլընտրանքային հարկման ռեժիմ, այլ արտոնյալ հարկման ռեժիմ։ Բնականա ի սկզբանե ինքը հենց այդ լոգիկայով չի ներդրվել, ինքը ներդրվել է որպեսի կարողանանք, ասենք, փոքր, գերփոքր մասնավորապես բիզնեսի համար սահմանենք խաղի ավելի հստակ ու կանխատեսելի կանոններ։ Գլոբալ առումով, ասենք, եթե նայենք շրջանառության հարկը տարբեր երկրներում, այդ թվում ԱՄՆ-ում ընդունված որպես turnover tax, այսպես ասած հայտնի մոտ, կամ sales tax տարբեր անվանումներ ունի, այսօր աշխարհը հակառակ ուղղությամբ է գնում, ասում եմ, բիզնեսը ավելի քիչ պետք է ժամանակ ծախսի վարչարության, հարկեր հաշվարկվելու, հնարավոր սխալվելու վրա, այլ պարզ պետք է լինի և կանխատեսելի, իսկ շրջանառությունը անգամ դրույքաչափ, հա՞։ Մեր գործող կառավարությունը կամաց-կամաց, ինչպես նշեցիք, ինքը այնպես է անում, որ թվում է, թե այդ հարկատեսակը կա, բայց այդ փոփոխություններով այնպես է արվում, որ ասենք նա ավելի շատ բարդալինում նրա հաշվառումը, քան ասենք գնան ընդհանուր հարկման դաշտ, այսինքն շահութահարկ և ավելացված արժեքի հարկ։ Բայց դա տենց էմոցիոնալ դեմ արտահայտվել չի դրան, որովհետև թվում է, թե տենց շատ ոլորտում մեր փորձագետներ դիտարկում են որպես տենց այդ օրենքի նաև համահեղինակ, այդ որ այդ ժամանակ ընդունվեց ինքը 2013 թվականին, բայց շատ ինտենսիվ դա քննարկումների Տիգրան Սարգսյանի կառավարության ժամանակ ընդունվեց, բերում են օրինակներ, որ այն ժամանակ կար խոշոր բիզնեսի ու փոքր բիզնեսի մեջ խաղի կանոնների տարբերություն, դրա համար է դա ներդրվել և այլն և այլն։ Այդ բոլորը իհարկե նաև բերում են օրինակներ, որ կան բիզնեսներ, որոնք այդ հարկատեսակի ներքո օգնում են խոշորին, որպեսզի նա ավելի քիչ հարկ վճարի։ Մենք ասում ենք, չենք բացառում, իհարկե կան, բայց դրա համար կա վարչարություն, դրա համար կա, եթե համեմատենք 2013 թվական, 14 թվական ու 2024 թվականին, այսօր կարելի ասել պետական եկամուտների կոմիտեն ամենաուժեղ թվային գործիքակազմով կառույցն է, ու ավելին ասեմ, եթե մենք այսօր գնում ենք այդ փոփոխություններին, բնական հարց է առաջանում, ինչ ենք դրա դիմաց ստանում, օրինակ ասենք պետական եկամուտների աշխատակազմի 50%-ի կրճատում, հա, այսինքն եթե մենք անընդհատ ուժեղացնում ենք վարչարությունը պեկի, ապա գնում ենք այդ ճանապարհ, բայց վերադառնալով գերփոքր բիզնեսին, մենք ցավոք սրտի չենք լուծել այն խնդիրները, որոնք այսօր գերփոքր բիզնեսը պատրաստ է գնալ ընդհանուր հարկման դաշտում աշխատելու։ Ավելին ասեմ, մինչև այսօր այդ ռեժիմը գործում էր, այսինքն կամավորության սկզբով, օրինակ սկսած փաստաթղթավորման խնդիրներից, ասենք պարզագույն մի հատ շղթա վերցրեք, գյուղ մթերքի, ընդհանրապես մրգի, ցիտրուսային մրգերի և այլնի այդ շղթան, եկեք իրար հետ նայենք, ասենք ներմուծում են ինչ-որ խոշոր ընկերություններ, ինչ-որ ձևերով ներմուծում են, ունենք խոշոր գիշերային շուկաներ և մեծածախ այսպես շուկաներ, ու մարզերից, ասենք Արքունիքի մարզից, ես ինչ մարզից գալիս են, տեսած կլինեք, մեքենաները նույնիսկ այդ փոքր ոչ բեռնատար մեքենաներով առնում են, այդ ապրանքները տանում են, երբևիցե տեսել եք, ասենք, չգիտեմ, այդ հայտնի Մեմանդարի շուկա, Մալացիայի շուկա եւ այն, որտեղ նույնիսկ ՀԴՄ-ը բան դրած լինի, սարկ դրած լինի, ի՞նչ նա քնդիր կդնեն, չէ, կդնեն, չի, այսինքն եթե մենք շղթան ուզում ենք լուծենք, ապա պետք է, ես միշտ ասել եմ, 14 թվականին էլ եմ ասել, եթե մենք ուզում ենք երկրում փաստաթղթավորման շղթան լուծենք, դրա ամեն առաջի պայմանը դա երկրի դարպասներն է, այսինքն աշխարհում չեք գտնի այնպես խելացի հաշվապա, որ ասենք ներմուծվի ասեղ անունով և այդ գնով և ինքը վերջում վաճառվի, ասենք, չգիտեմ, ճտքավոր կոշիկ, հա,
Այսինքն մենք ելի խնդիրը ուզում ենք այս խնդիրը մաքսային մեջ է, իսկ զանը փաստը ես ես ընդհանրապես մի հատ օրինակ բերեցի, բայց նաև ունենք այլ խնդիրներ, որոնք ասենք հումք նյութի հետ է կապված, ասենք նույն արտադրության ոլորտին մենք հիմա ելի ծանրաբեռնում ենք ինչ որ դրացուցիչ վարչարությունով ու ամեն ինչով, բայց դրա փոխարեն սեղանին չենք դնում նրա լուծումները, այսինքն ինքը ոնց է այդ հումք նյութի հարցը լուծելու ու այսօր շատ են շրջանառվող հարևան Թուրքիայի պես հզոր տնտեսություն ունեցող երկրի արտադրանքի հետ ինքը ոնց է մրցակցելու, հա, կամ հիմա ինքը չի կարողանում մրցակցել, դա էլի կրկնվում գյուղատնտեսական ապրանքների, թեթև արտադրության ոլորտը, այսօր որ նայում ենք էլի տեքստիլի ու բանի ոլորտը, այսօր պարզապես այդ արտադրողները դուրս են։ Այսինքն հաստատավորման խնդիր ունի։ Երրորդ կոմպոնենտն է նշեմ, որ պետությունը երբ որ անում է այդպես ռեֆորմ, դրանից առաջ իրականացնում է նաև իրազեկման, կրթական, ասենք ահագին մեծ արշավ, որը նախկինում մենք ունենք փոքր ու միջին բիզնեսի զարգացման ազգային կենտրոն, ինչ որ ձև դրա միջոցով անում էին իրենց թեկուս 4 վարչարությունը եւ այլն, հա։ Օրինակը բերեմ, էլի 13 թվականին, որ առաջի անգամ մեր մոտ ներդրվում էր էլեկտրոնային ստորագրություններ, ID քարտեր, էլի մենք այն ժամանակ, որ ասում ենք, չի լինի մարդիկ համակարգիչ չունեն եւ այլն, օրինակ հանձնարարություն գնաց ՓՄԶ ԶԱԿ-ի մարզային գրասենյակներում համակարգիչներ էին դրել առաջի մի քանի ամիս։ Նրանց փոխարեն ասում են, ինչ բան ID քարտ, ինչ բան reader, ինչ բան ստորագրություն եւ այլն։ Հիմա եթե մենք ասում ենք, գնացեք, մենք ձեր փոխարեն այդ ամենը չկանենք, կառավարության պատկան մարմիններից ենք լսում, ասում են, դե հիմա հարկային նենց է ուժեղացել, հաշվետվությունը քո փոխարեն կլրացվի։ Գուցե մեխանիկորեն, եթե հենց մի կողմ դնենք, որ մենք ինչքան խնդիրներ ենք տեսնում ՏՏ-ի հետ կապված, ասենք հաշվետվության օրերին, ձեր վառ օրինակ խնդրեմ, ես ֆիզիկական անձանց եկամուտների հայտարարգմանը պատրաստ չենք, այսքան ընդ որում հենց այս ամբողջ սեգմենտը չի տալիս այս տարի հայտարարում։ Հələ այդ տեխնիկականը մի կողմ դնում, բայց հաշվետվության փուլը արդեն վերջի փուլն է։ Մինչև այդ պետք է այդ խեղճ փոքր բիզնեսը անցնի այդ փաստաթղթերը հավաքի իր գնորդ մատակարարին, համոզի, որ նա օրինակ առավ բանան, այդ բանանի հաշի ֆակտուրան իր ՀՎՀ-ով կախի էլեկտրոնային, որ նոր հարկայինը տեսնի իր համակարգում եւ այլն։ Այսինքն դա իրական կյանքա, որ այսօր չկա։ Մենք ասում ենք ոչինչ, ՓՄԶ, մենք քո վերջում հարկայինը քո փոխարեն հաշվետվությունը կլրացնի։ Այսինքն սա էլ երրորդ կոմպոնենտն է, որ իրազեկվածության եւ այլնի մասով մենք պատրաստ չենք, որը նաեւ բերելու է փոքր բիզնեսի վարչական բեռի ավելացման։ Ասենք եթե այդ ժամանակ մենք ունենք հաշվապահական ծառայություններ փոքր բիզնեսի համար մարզային, որոնք չգիտեմ ամսական 10-15000 դրամով անում էին այդ հաշվապահությունը, բնականաբար դառնալու է 2-3 անգամ ավելի թանկ։ Ինչ խնդիրներ է հարուցելու փոքր բիզնեսի համար, եթե պատկերացնենք, որ լավանից արդեն անցում է կատարվում։ Արդեն նշեցի, սկսեցի նկատունեմ դա հետևանքների տեսանկյունից, այսինքն ինքը վերելու է ոլորտը, որ կադապտացվի, ուղակի շատ կվճարի, թե մարդիկ ուղակի դուրս կգան այնտեղից։ Չի, այդ ին վերած վերջի օրինակը, որ բերեցի, այսինքն մարդու իրազեկվածության ու պատրաստվածության խնդրից սկսած, ինքը այսօր պատրաստ չէ, ինքը չի կարող հունվարի 1-ից ինքը լինի ավելի խելացի եւ ավելի գրագետ, քան ասենք դեկտեմբերի 31-ին էր։ Դրա համար պետական քաղաքականությունն է վարվում եւ ասենք առնվազն մի տարի դրան պատրաստվում են։ Բայց հետ գալով առաջինին, ասենք ինչի համար ենք դա անում, երբ որ աշխարհը հակառակին է գնում, ասում ավելի հեշտացնեմ բիզնեսի կյանքը, որ ինքը քիչ ժամանակ, պատկերացնենք, ասենք հիմա ոնճանանք, որ ավելի շատ ժամանակ ծախսենք հարկաշվարկելու։ Շատ լավ։ Տեսեք, վարչապետ Նիկոլ Փաշինյան ասում է հետեւյալը. Նախ ասում է այս հարկատեսակը հակապետական է եւ բերում է հիմնավորում, ասելով որ ժամանակին շատ հստակ արձանագրել ու բարձրացնել է մեր եզրակացությունը, որ շրջանառության հարկի համակարգը դեֆորմացվում է ընդհանրապես տնտեսությունը եւ սխալ մոտիվացիաներ է ստեղծում, որովհետեւ մեր տնտեսական քաղաքականությունը եւ հարկային քաղաքականությունը պետք է լինի այնպիսին, որ խթանի մարդկանց աճը։ Եվ մեզ թվացել է, որ արտոնյալ պայմաններ ստեղծելով մենք պետք է մարդկանց համար տրամպլին ստեղծենք, որպեսզի նրանք աճեն, տնտեսությունն աճի, բիզնեսն աճի եւ նրանք փուլերով անցնեն ԱՀՀ-ով հաշվարկելու հարկվելու համար, հարկվելու դաշտ։ Տրամպլինի տրամաբանությամբ եթե նայում ենք, մեր սիրելի տնտեսվարողները տրամպլինով հենց թռնելու պահը գալիս է, արգելակները միացնում են։ Այսինքն, եթե ասում ենք, սահմանում ենք 120 միլիոն, գալից տեղավորվում են այդ 120 միլիոնի շրջանակում եւ չեն ուզում դրանից դուրս գան, որ ավել չհարկվեն, սահմանում ենք 118 միլիոն, գալից տեղավորում են դրա տակը, 20 միլիոն ենք սահմանում, գալից տեղավորվում են դրա տակը։ Բայց այստեղ տրամաբանություն կա։ Ինչու է այդպես։ Նախ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ասած հակապետականը չի համընկնում պատգամավոր Նիկոլ Փաշինյանի ասած շրջանառության հարկը, որ գերփոքր բիզնեսին անհրաժեշտ է։ Դա ես ասում եմ 2014-15 թվականներին, երբ որ մենք Հովիկ Աբրամյանի կառավարությունը, որ ուզում էր էլի պարտադիր փաստաթղթավորում, աներ Գայիկ Խաչատրյանի մասնակցությամբ եւ այլ
որ մենք ապացուցում ենք, որ այդ պարտքերը փաստաթղթարկումը փոքր բիզնեսով չի արվում, դա արվում է այլ եմ կրկնում, խաղի կանոններով եւ այնպես, որ դա ավտոմատ է տեղի ունենում։ Ասածս այն է, որ դրանք տարբեր են։ Գումարած դրան, երբ որ հնչեցվում է, որ դա հակապետական է եւ վերում է օրենքի փոփոխություն, բարձրացվում է դրույքաչափը, բայց նույն լոգիկան դրվում է, այսինքն այն մասին, որ ինքը խոսում էր, ասում էր, որ մենք խրախուսում ենք, որ փաստաթղթավորումը չլինի, թողնելով են, հիմա այս նույն փոփոխությունը էլի այդ նույն ձևը ընդունվում, այսինքն նույն ֆիննախը, էլի ասում ենք կարող ես վճարել 10%, 5%-ի փոխարեն, եւ էլի փաստաթղթավորում չունենաս։ Փոխարենը կարող ես ունենաս փաստաթղթարում, հարկը նվազեցնես եւ այլն, այսինքն այսքան այդ տրամաբանությամբ էր հնչեցվում, որ դա հակապետական է, հետեւաբար ինքը նորից, եթե հակապետական է, նորից նույն ձևի։ Բայց դա անցումային ինչ որ շրջան է, շուտ։ Չէ, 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 հիմա ես ընդհանուր իրենք շրջարկի լոգիկան վերացնում են այս հարցը, բայց էլի վերացնում են այնպես, ինչպես ասենք նախկին։ Շեմի հետ կապած ես ուզում եմ ձեզ օրինակ բերեմ։ Երբ որ հանրային սննդի ոլորտում էլի մեծ խնդիր եղավ, այն հաստատագրվածից անցում եւ այլն, այդ ժամանակ էլի մեծ քննարկում եղավ, եւ հանրային սննդի ոլորտը այսօր այն քիչ ոլորտներից է, որը աշխատում է առանց շեմի սահմանափակմամբ եւ շրջանառության հարկի։ Այսինքն կա նաեւ լուծում, երբ որ դու շեմ չես դնում, այլ դնում ես խաղի կանոններ, եւ բիզնեսը այդ խաղի կանոնները ընդունում է եւ աշխատում։ Բայց էլի 5% է վճարում իր շրջանառությունից։ Այո, հիմա փոխում են, անգամ 2-ս են անում, էլի պարտադի։ Բայց էլի հանրային սննդի մեծ մասը, ասենք ես հիշում եմ այդ մեր թվերը, որ ֆիննախից ստացել ենք, 2000-ից ավել հանրային սննդի տնտեսվարող կան, որոնցից 200-ն են խոշոր, այսինքն ձեզ հայտնի հանրային սննդի ցանցերը, մնացածը փոքր բաներ են, որոնք էլի մարզերում գործում են, որոնք էլի խնդիր ունեն այդ մատակարարման, ասենք ինքը գնում է իր գյուղում, առնում է մսամթերք, եւ ինքը խնդիր ունի, արդեն ինքը այդտեղ փաստաթղթավորման խնդիր ունի, այսօր այդ բեռը ստացվում է դնում ենք այս մյուսի վրա։ Ու էլի կրկնեմ, գեր փոքր բիզնեսի մասին ենք մենք խոսում, Հայաստանում գեր փոքր բիզնեսը համարում տարեկան միջով 100 միլիոն շրջանառություն ունեցող, միջով 10 աշխատող տնտեսավարող սուբյեկտը։ Քանի՞ն են դրանք։ Դրանք ակտիվ տնտեսվարողների, ընդհանուր ՓՄԾ-ն ակտիվ տնտեսվարողների 90%-ից ավելն է, գեր փոքրն էլ դրանցից կեսից ավելն են։ Ու աշխարհում զարգացող եւ զարգացած երկրներում մենք քիչ առաջ օրինակ խոսում ենք Գերմանիայի ու Ճապոնիայի մասին, որոնք տիպիկ ու դասական օրինակներն ու բնական է իրենց մոտ ՓՄԶ-ների չափորոշները մի քիչ ավելի ուրիշ են իրենց տնտեսության համար, բայց իրենք ամենաարագն են կրիզիսներից դուրս գալիս, որովհետև իրենց ՓՄԶ-ի մասնաբաժինը հնայ մեծ է, եւ նրանք շարունակում են ունենալ, այո, շարունակում են ունենալ աջակցության կենտրոններ ՓՄԶ-ների։ Հիմա նորից վերադառնանք, եթե մեր մոտ խնդիրը հարկային է, հա, այստեղ ավելի անկեղծ կլինի ասել, հարկային ինչ ճեղքի մասին է խոսքը եւ ինչու է այդ դա պայմանավորված, եւ ոչ թե ասել, որ խնդիրը շրջարկ վճարող շրջանառություն բաներն են։ Տեսեք, ընդհանուր թվերը, որ մենք մինչեւ հարցազրույցը ես այդ խոսում ենք եւ պարզեցինք, խոսում է նրա մասին, որ մեր ՓՄԶ-ն ոչ թե աշխատում է զարգացման տրամաբանությամբ, այլ աշխատում է գոյատևման տրամաբանությամբ եւ մի ձև, այսպես ինքը իր գոյությունը քարշ է տալիս քները կարտարությանս համար, եւ դա ոչ մի ձև չի բերում նրան ձեր ասած նպատակին, որ ՓՄԶ-ն լինի տնտեսության մեծ մասը։ Օրինակ, Հայաստանում հարկերի, ինչպես ես այդ խոսեցիք, 10%-ն են վճարում հարկերի ընդհանուր, այո, բանի մեջ, կացայի մեջ, կարելի ասել 10%-ը վճարում են հենց ՓՄԶ-ները։ 27%-ն են նրանք հնայում կազմում, բայց աշխատատեղերի քանակով 60-ից 70%-ն են ապահովում։ Սոցիալական խնդիր են լուծում մեծ հաշվով, հարկերի շատ քիչ մասն են վճարում, և հնայի էլի մի 27%-ն են կազմում։ Բայց մեծը, խոշորը 90% հարկեր է վճարում և 30% օրինակ աշխատատեղեր է ստեղծում։ 10-20 տարի է մոտավորապես ես մեր երկրում այս վիճակն է։ Արտոնյալ ռեժիմ է սահմանվում, չի սահմանվում եւ այլ եւ այլ, բայց ՓՄԶ-ը մնում է նույն կարգավիճակում, չի աճում։ Որն է պատճառը։ Հիմա նայեք, դա էլի ձեր ասած այս հարկային համակարգն էլ դրան չի նպաստում։ Այո, ես ասում եմ, հարկային համակարգը դա ընդհանրապես մի կոմպոնենտն է գեր փոքր, էլի շեշտեմ, գեր փոքր բիզնեսի զարգացման համար, բայց դա համալի միջոցառումների ցանկ է, որոնցից մեկն է այդպիսին։ Մենք վերջերս անդրադարձել ենք ԹՀԶԿ-ի զեկույցին, SME policy index-ի մեջ, որտեղ էլի հարկային վարչարության մասով երկուսուքանի միավոր էինք վաստակել, երբ որ միջինը 4-ուքանի միավոր է ԱԼԳ երկրներում, էլ
Դա ընդհանրապես գործընկերությունների երկրում։ Այո, դա ընդհանրապես մի կոմպոնենտ է, որը շատ կարևոր է, եւ էմոցիոնալ, եւ հոգեբանական, եւ ոնց ասեմ, ռիսկ անի մարդը բիզնեսը սկսի, հա, ասենք մենք գիշեք ժամանակին էլի մեր գործընկերների հետ ներդրեցինք ընտանեկան ձեռնարկատիրությունը հարկերից ազատելու։ Այս կարողությունը փոխեց դրան դրած միկրոձեռնարկատիրություն, հիմա դրա հերն էլ անիցեց, ասենք ինքը որպես այդպես արտոնյալ ռեժիմ չկա։ Ես դրանք ավելացնեմ եւս մի ցուցանիշ, որը էլի ես վերջերս էի նայում, մեր ՓՄԶ-ների մեծ մասը մոտապես 7 գերփոքրների մեծ մասը մոտապես 70%-ը առանց վարձու աշխատող են գործում։ Այսինքն այն մեծ ձեր հարցին եմ էլի հիմնավորում, որ շատ դեպքերում այդ ԱԶ-ի, այսինքն ինքնազբաղվածների մոտեցումը մեզ թվում է, թե ասենք այդտեղ մենք լուրջ տենց շուր ցուցանիշային առումով որ իրանք կան, բայց այո, խնդիրը այդտեղ պետական քաղաքականության մեջ է, որ մենք ինչ ենք ուզում, որ այդ ԱԶ-ն ունենա, ԱԶ-ն նախ մեր համար խրախուսելի չի, էլի ԱԶ-ն պետք է դառնա անկերություն, ամնավազագույնս ըմբելու եւ այլն։ Բայց ցավոք սրտի մեր պատկերը դա կամ մեր ՓՄԶ-ի ձեր ասածի պես վերջի 10-20 տարում 50%-ից ավելը զբաղվում են առևտրի ոլորտով։ Այսինքն էլի քո տնտեսության համար իրանք տենց որպես համախառը ներքին արդյունք ստեղծող չեն, բայց իրանք շատ կարևոր շարժիչ ուժ են, չէ՞, այդ բոլոր այդ ամբողջ շղթան խաղալու համար, հա։ Եվ շատ կարևոր է ձեր ասածը, որ մեր ՓՄԶ-ն ապահովում է աշխատաշուկայի մեծ մասը, հա։ Այսինքն եթե մենք վերադառնանք իրական դասական ՓՄԶ-ի դերակատարումը ամբողջ աշխարհում, այո, հենց իրանք ապահովում են այդ ինքնազբաղվածությունը, այսինքն իրանք աշխատատեղ, նույնիսկ ինքնազբաղված լինելով, իրանք աշխատատեղ են ստեղծում ինքնուրույն, պետության կոպիտ ասած հոգս չեն դառնում, այլ առակը։ Երկրորդ, փորձում են իրենք աշխատատեղ ստեղծել ուրիշի համար, որը էլի սոցիալական եւ ներառականությունը ապահովելու մասն է։ Եւ երրորդ, առանց ՓՄԶ-ների այդ խոշորների, այդ ոնց ասեմ, այդ շարժիչ շղթան չի աշխատի, որտեղ այն շարժող հաստանիքների այն մի մասն է։ Ինչու մոտիվացիա չունեն ՓՄԶ-ները մեծանալու։ Ունեն, որ տենց բիզնես չկա, որ ինքը մոտիվացիա չունի մեծացնել։ Հայաստանում հակառակն է ապացուցում։ Չէ, չէ, այդ միայն հարկային կոմպոնենտով է։ Ունեք հետազոտություն, օրինակ, որ չգիտեմ, 65000 ունենք ՓՄԶ, ենթադրենք, կամ չգիտեմ 60000, տարեկան դրանցից որքանն է դառնում խոշոր։ Մենք ունենք վիճակագրություն, որը փառկապես վերջի տարիներին սկսվեց վիճակագրական կոմիտեն առանձին վարել, այնտեղ մի քիչ ցուցանիշների տարբերություն կա պետական ՓՄԶ եւ իրենց դասակարգիչներով եվրոպական, որտեղ կա այդ ցուցանիշը, թե 1 տարից 3 տարի որ բիզնեսներն են ապրում եւ ավել։ Այդտեղ էլի վատնա պատկերը, այսինքն առաջի 3 տարին, բայց էլի կրկնեմ, արշավիչ չեմ, այստեղ խնդիրը պետական քաղաքականությունն է, օրինակ մենք ուզում ենք արտադրող ՓՄԶ-ներ լինեն, թե մենք ուզում ենք Wildberries-ը գա ու դառնա, ասենք, այստեղ դոմինանտ ու խոշոր հարկատու։ Ընդ որում խոշոր հարկատու դառնում է իմ ու ձեր հաշվին, այսինքն որպես ֆիզիկական անձ, այո, որոնք մենք գնորդ ենք դրա հաշվին։ Այստեղ է խնդիրը, որ մենք ասենք, ինչ ենք անում քաղաքականության իմաստով, որ այդ ՓՄԶ-ն ան։ Այո, կան շատ քիչ ՓՄԶ-ներ, ձեր ասած, որոնք են բուտիկ բիզնեսներ են, որոնք իրանք դիտմամբ չեն ուզում զարգանան, այսինքն իրանք հենց այնպես փոքր, այնպես բուտիկ բիզնես է, ինքը էդ է։ Բայց դուք աշխարհում չեք գտնի ոչ մի բիզնես, որը սկսել է իր բիզնեսը եւ պետությունը գալիս ասում է, լսի, ես քեզ միատել ես գործիքը տամ, քեզ աջակցեմ, որ դու արտահանում անես։ Եվ միջազգայնացման ցուցանիշը նայեք նույն ՏՀԶԿ-ի, այսինքն ՓՄԶ-ի միջազգայնացում ցուցանիշ, ամենավատելից ենք։ Դա հենց էքսպերտի ցուցանիշներից, էքսպերտի ցուցանիշի վրա ազդող կարևոր կոմպոնենտներից մեկն է։ Պետական քաղաքականությունը ինչ է պետք է փոխվի, որ այդ մարդկանց մոտիվացիան լավ լինի։ Խնձոր արտադրողը ինքը չպետք է մտածի այդ խնձորի վաճառելու մասին։ Բայց այսօր խնձոր արտադրողը համատացումը խնձորը ճիշտ արտադրելու մասին, համ վաճառելու, համ բրենդինգ անելու, համ սուպերմարկետների հետ կապի անելու։ Դա բիզնեսի գործն է, պետությունը ինչ անի դա։ Այստեղ ունենք տարբեր դերակատարումներ։ Օրինակ, տարիներ ի վեր մենք ասում ենք գյուղմթերքի լոգիստիկ կենտրոններ սարքենք, հա, որպեսզի հիմա էլ ասենք ահագին չես, մեծ ծրագրեր արեցին այդ ինտենսիվ այգիների եւ այլն, դրանց մեծ մասի հետ որ խոսում ես, իրենք բոլորը կամ պետք է ինչ-որ շեմ կա, դրանից ավելի խոշորն են, որ ինքնուրույն իրենք բեռնեն, իրենք տանեն եւ այլն, բայց մինչեւ այդ շեմը հասնելը, ասենք 10 հեկտար, 20 հեկտար ունեցողները նույնիսկ, այդ շեմին այդ հնարավորություն չունեն, որ ինքնուրույն նույնիսկ իրենց արտադրած միրգը փորձեն իրենք ռիսկ անեն, իրենք բարձեն ու տանեն։ Իսկ մենք միանգամից ուզում ենք կամ 150 հեկտար եւ ավել այգի տնկվի, կամ ասում ենք դարձի փոքր, որ տենց պարզապես 2 կիլո պարկերով հանես դնես վաճառես, ու այդ դեպքում ասում ենք դեթես չի աճում ՓՄԶ-ն, հա։ Այսինքն ամենադասական օրինակը, որ ասեմ, երբ որ մենք
վերցնում ենք կառավարության հենց իրակողմից հրճակված ՓՄԶ զարգացման ռազմավարությունը, որտեղ ինչ-որ միջոցառումներ կա, որոնք պետք է արվի, որ ՓՄԶ-ն զարգանա, կրթվի, ասենք ինքը ունենա հնարավորություն եւ այլն, ու տեսնենք, որ դա ինքնուրույն տապալել են, կարծես ենք մի հատ փոքր հարկային քաղաքական, ու փոքր չէ, կարևոր հարկային քաղաքականության մեջ ասում ենք, ՓՄԶ-ն մեզ խափում է։ Այստեղ բանն է, էլի, ու մյուս երևի ամենակարևոր բանը, որ կհամաձայնվենք, Այդ փոփոխությունը վերաբերվում էր 50,000-ից ավել տնտեսվարողների։ Ոչ մի մեծ հանրային քննարկում չի արվել։ Նույն հանրային սննդի ոլորտի մասով։ Ես համաձայն եմ դրա այդ կոմունիկացիա։ Հանրային սննդի մասով, որ քննարկում արվել, հիմնականում կանչվել են, ասենք, խոշոր ցանցերը, ասենք, այդ մարզային հանրային սննդի ժողովուրդը տեղակել չեն, որ իրանք։ Մարզային հետ կապված մնաց նույնը, թե այնտեղ կասեցվեց ինչ-որ ընթաց։ Նույն այսքանս փոփոխությունը նույն իրանք վրա էլ տարածվեց։ Եվ վերջին հարցը, տեսեք, սրանից տարիներ առաջ ես չգիտեմ հիմա շարունակում են այդ հետազոտությունները թե ոչ, բայց մի 2-3 տարի առաջ ամերի խորհրդատվական կենտրոնն էր, ուրեմն ընկերություններ իրականացրել entrepreneurship index-ը, այո, որ բիզնես ջիղ է, այսպես ասած, հա, Հայաստանում, որ ինչի՞ մարդիկ բիզնեսով զբաղվում, մոտիվացիա։ Հայաստանը իրեն համադրելի երկրների շրջանում, 8-50 երկրների շրջանում էր այդ հետազոտությունը։ Ինքը համամասնության կտրվածքով, որքան մարդ է Հայաստանում բնակության նկատմամբ զբաղվում բիզնեսով, առաջին տեղերում էր, որ այսինքն այդ մարդիկ իսկապես ցանկանում են ինչ-որ բան անել, բայց երբ որ հարցնում ես, ինչու է զբաղվում այդ բիզնեսով, մեծ մասի մոտ սոցիալական խնդրի լուծում է, ասում են, դե գործ չունեի, ձեռս փող չկար, որոշեցի փողեր պետ, որոշեցի բիզնեսով զբաղվել, այսինքն այն առաքելության գաղափարը, չգիտեմ, զարգանալու, մեծանալու եւ աշխարհ փոխելու գաղափարը, աշխարհը որպես իր արեալ դիտարկելու գաղափարը չկա։ Մենք մեր այսպես ճշմարտության պայծանի մեջ 3 միլիոն շուկայում 29,000, չգիտեմ, 800 քառակուսի կիլոմետր շրջանակներում եւ այլ փորձում ենք այդը յոլա գնալ, հա։ Ինչու է այսպես եւ արդյոք այս մտածողությունը չի նաեւ խնդիրը, որ հենց այս 120-ը սահմանում ես, մտնում են մարդիկ այդ 120-ի շեմի տակ, 10-118-ը սահմանում մտնում են այնտեղ։ Դա այդտեղ կա այտենց խնդիր, բայց ելի եմ կրկնում, դա ընդհանրապես մի կոմպոնենտ է։ Հիմա դուք մի հատ ուրիշ հարց եք էլի հիմա, ուրիշ դաշտ եք տանում, ձեռնարկատիրական հմտություններ։ Ես ընդհանրապես այս դեպքում եւ ոչ եւ մարդ ով չունի հմտություններ, պարզապես կարիքից ելնելով կամ հարևանը ասել արի գնանք, չգիտեմ, այդ գործանը անենք իրար հետ արելն։ Այո, այդ խնդիրը ունենք։ Այդ խնդիրը ո՞նց է լուծվում աշխարհում։ Սկսած դպրոցից, բիզնես կրթությունից, ինչ բանա բիզնես, ինչ բանա հարկեր եւ այլն եւ այլն։ Այսինքն դա տենց չեն գոռում ու պլակատներ կպցնում, չգիտեմ, հարկ վճարի եւ այլն։ Համահակներով չեն հարցակում բիզնեսը։ Այդ տենց կամած մենք անում ենք այդ, բայց ելեմ կրկնում, դրա համար երկրում լինում է, ու մեր երկրում կար փոքր ու միջին բիզնեսի զարգացման ազգային կենտրոն, չեմ ասում այդ կենտրոնը իդեալական աշխատում էր, բայց ինքը ուներ հանձնարարություն եւ տարեկան այսքան բիզնեսի կրթել, սովորեցնել եւ այլն։ Իր սխալներով հանդերց ինքը կար։ Բայց չէ, 2-3 տարի է, չէ, 2-3 տարի այդ կառույցը ընդհանրապես չկա։ Այսինքն ինչև էդ կար։ Ինչև էդ կար, այնտեղ իրենք ունեին առնվազն, ասենք, գոնե ցուցանիշներ, թե քանի հոգու են խոսել բիզնեսից, հարկերից եւ այլն, հա, որով հիմա այդ ցուցանիշերով հարևան երկրներին մենք զիջում ենք։ Վերադառնալով ձեր ասածին, դա աշխարհում էլի նորմալ բան է, որ մարդիկ փորձում են, անում են, տապալվում են եւ այլն, բայց այստեղ ձեռնարկատիրական հմտության եւ մոտեցման հարցն է, որ մեր մոտ այդ կրթությունը պետք է լինի ամենուր, այսինքն եւ հերոստատեսությամբ պետք է տեսնենք եւ այլն եւ այլն։ Կամ մենք ունենում ենք բազմաթիվ բիզնես տրեյներներ, որոնք ասենք իրենք ինքնուրույն բիզնես չեն արել, ու ասենք տենց ինչ-որ բաներ են գրքային խորհրդներ։ Վերադառնալով ձեր ասած ցուցանիշին, ելի նույն համաշխարհային բանկի հետ համաբերած ցուցանիշով, որ նայում ենք, ասենք 1000 մարդուն բաժին ընկնող 11 ընկերությունն է, բայց համաշխարհային բանկի զարգացած ու զարգացողը 30 ընկերություն, այսինքն դա 30 բիզնես է, դա ԱԶԿ-ը ընկերությունը տեղական չի, այսինքն դա պետք չի վախենալ, այսինքն հենց դա լավ մոտեցում է։ Իհարկե վատ է, որ մենք ծախողումները ավելի շատ ենք եւ հմտություններն ա մեր մոտ քիչ, բայց որ 1000 մարդուն բաժին ընկնող Վայոց ձորում, որ նայում եք, ամենավատ մարզում է։ Այդտեղ ասենք ինչ որ մեկը, որ տնտեսության զարգացման պատասխանատուն է, այդտեղի մարզ պետի եւ այլնի հետ ձեռքերը պետք է կշտի ու գնա այդտեղ, սկսի ինչ որ բաներ անել։
Բայց այդ ինչ-որ բաներ անելը սկսում է նրանից, որ բիզնես ինքնուրույն չի կարող և կոմունիկացիայի հարց լուծել, և լոգիստիկա, և արտահանման, և այլն։ Այսինքն ինքը կարող է ունենալ այդ ձեր ասած լավ իդեան, բայց այդտեղ ասենք ճիքեր գործադրելու, բարձր ճիքեր գործադրելու արդյունքում, կամ ասենք ամենասկզբի ցուցանիշը մեր համար, բիզնեսի սկսման համար, ինչ է, ասենք ռեսուրսները, նո ամենակարևորը իմ համար գաղափարն է, որ մրցունակ գաղափար, բայց ասենք հաջորդը գալիս է ռեսուրսներ։ Այսօր էլի մեր մոտ ամենաառաջի տեղում բանկային համակարգն է։ Բայց բիզնես սկսելու համար բանկից վարկ վերցնելով սկսելը, դա ամենավախենալու բանն է, առաջի քայլն է, էլի, որտեղ հաշվի առնելով մեր բիզնես վարկերը եւ այլն։ Եվ այդ ցուցանիշով էլ մենք, էլի նույն ՏՀԶԿ-ի զեկույցում, որ նայում ենք, մենք էլի զիջում ենք բոլոր երկրներին, որովհետեւ այդ գործիքները չի ներդրվել մեր մոտ։ Շնորհակալ եմ զրուցակիցի համար։ Իմ զրուցակիցը Հակոբ Ավագյանն էր։ Ցտեսություն, կհանդիպենք։